Bari Lucia ya Lunak ister. Yüzdes mi anumam demirciyan pohotayit. Gidek menk davramiyan yev demirciyan pohotan. Որոշեցինք գիշերել այստեղ, երկու փողոցները փակ են, ազգային ժողովը շրջափակված է, ուղիղ եմ ես ավարտեմ հասել։ Գիշերվա ընթացքում մեր քաղաքացիները երկու փողոցներում վրաններում ամբողջ փողոցը փակ եմ պահել, ես շնորհակալություն եմ հայտնում մեր այն քաղաքացիներին, ովքեր վճռական, միակամ, շատերը նաև իրենց ընտանիքներով գտնվեցին այստեղ, մեր պայքարը շարունակվում է, ասեմ, որ գիշերը խաղ է անցել, առանց որևէ միջադեպի, այս պահին տեղ ունենում Դեմրճյան պողոտայում նաև մաքրման աշխատանքներ, մաքրում են մեր տարածքը և պատրաստում ենք օրվա մեջ նախարաջինը։ Նախարաջինը փակ պահել ազգային ժողովը։ Լավ եք տղերք։ Աբրիկ, շարունակում են փակ մնալ ազգային ժողովի, շարունակում են փակ մնալ ազգային ժողովի մուտքերը և մենք մեր քաղաքացիների հետ պայմանավորվել ենք, որ ազգային ժողովը կմնա շրջափակված այնքան ժամանակ և կբացվի միայն այն ժամանակ, երբ որ քաղաքական մեծամասնությունը կգա խորհրդարան գերագույն գլխավոր դավաճանի հրաժարականով։ Ուղիղ եմ, մի հատ լավ եք։ Մեր քաղաքացիները, ովքեր գիշերել են, ամեն ինչ նորմալ է, սիրելի քաղաքացիներ, գիտեք, ժամը 4-ին նշանակված է մեծ հանրահավաք, ինչ այդ կրկին հրավիրում ենք բոլորին ներկա լինել, մասնակցել մինչև ժամը 4-ը տեղ ունեցող միջոցառումներին։ Սա նաև ոստիկանական պատն է, իսկ մեր ընկերները այս պահին նաև կատարում են մաքրության աշխատանք, տարածքը մաքրելու, կարգի բերելու համար։ Լավ եք ժողովուրդ։ Անգեր Սիմոն, ուղիղ եմ, միա ձեռով արա, ողջույնի ժողովրդին։ Սա վիճակը, սիրելի հայրենակիցներ, նաև քիչ հետո կլինեմ Բաղրամյան պողոտայում, անդեղի իրավիճակը ձեզ ևս ներկայացնելու։ Հիշեցնեմ, ժամը 4-ին տեղի ունենալու մեր հանրահավաքը, իսկ մինչ այդ կոչեմ անում մեր հայրենակիցներին գալ Դեմրճյան և Բաղրամյան պողոտա, միանալ մեզ, կանգնել
մեր բանակի կողքին, մեր պետության կողքին, հանուն Արցախի, հանուն հայ ժողովրդի, հանուն մեր ապագայի։ Մենք պինդ ենք, ամուր ենք, անկոտրում ենք, հոգնել չկա, հետքել չկա, մինչև վերջ գնալու ենք և այսպես քայլ առ քայլ հետևողական քայլերով դարձնելու ենք այս չարիքի կառավարության։ Լավ մնացեք, պինդ մնացեք, ամուր եղեք, մեր երկիրը գտնում է շատ վճռական և կարևոր մի հանգրվանի մեջ, որը պետք է միասին հաղթարենք և դուրս գանք այս իրավիճակից։ Առայժմ մինչ հանդիպում։